Տակ-տակ հագնված ես եկա ավրես մի բան գցեմ, Մրսում ես։ ես չեմ մրսում, դու ես ոնց է մրսում դրա։ Ոնց ստեղծվեց Սեղանի ֆուտբոլի ֆեդերացիան Հայաստանում։ Մոսկվայից լավ հոգնեցի, մի հատ սեղան Դու ես հայրենադարձ։ Հա, ոնց։ Ես առաջին հայրենադարձներից եմ, հետո նոր դուք եկեք։ Մի հատ սեղան գնեցի, հետո վերցրեցի, եկա, տենց այդ օրվանից չկար Հայաստանում այդպիսի զարգացում։ Հայաստանում ընդհանրապես երևի տենց այդ սպորտը չկար, չէ՞։ Կար մի քանի տեղ դրած, ասենք մեկը կարող իր տան ուներ, մեկը փաբում, մյուսը օֆիսում, բայց իրանք ոչ պրոֆեսիոնալ էին, ու ոնց որ նոր էին գլխի ընկե, որ ինքը լավ բան է, արժի ունենալ, ես էլ հենց տենց 1-2 տեսել էի, հետո Մոսկվայում ընկա այդ միջավայր ու մեծ փորձ ձեռք բերեցի, ոնց որ որոշեցի հենց մի նոր բանով գամ Հայաստան։ Հա, ու տենց այդ նոր բանը Սեղանի ֆուտբոլն էր, որը որ դու 0-ից կարելի ասել բերել ես, հասցրել ես, մինչև այն ինչ որ մենք տեսանք օրինակ այն տուրնիրի ժամանակ։ Так, мы пришли, короче, в 256 хаб. Здесь будет проходить запуск Федерации настольного футбола Армении. Вы парапелец, вы решили лав хавас. Скарвелю. Карбелю? Али дали карбелю. Сосо карвогна. Интересно. Има уришта. Реально, я сменял карву. Последние 7 лет ГОР развивал кикер в Армении, и, соответственно, у нас не было никогда своей федерации, хотя на самом деле существует Международная федерация настольного футбола. И так уж получилось, что в этом году ГОР пригласил Уилла. What are the chances that we can be on the international level? You have the great experience in that. So I found you on Facebook, and I know where all the federations are because I have a job with International Table Soccer Federation, so I know all the federations. And I found about 2 years ago, I knew there was one place in Yerevan with Garlando, and so I knew I was coming, and I did some research, and I suddenly find Armenia Kicker Federation. So I sent a message from Facebook, hey, I'm coming, and here we are. I found Gor, I found you, and we're playing. It's great. Уилл утвердил, что должна быть Армянская федерация настольного футбола. И одновременно еще ГОР зарегистрировал Федерацию настольного футбола в Министерстве спорта, культуры, образования там, и так далее. И, соответственно, сегодня мы празднуем день, когда вот эти оба события уже случились, и, соответственно, запускается такая большая Федерация настольного футбола в Армении. Камере повезло. Լավ որ նկարեցի։ Սիմա հնում լավ չի յուղ։ Յուղը թափի սեղանի վրա պրոստ։ Հնում տաշում յուղողը, ոնց լավ չի։ Պոզեսրել է։ Ինչ ես համարում, որ սեղանի ֆուտբոլի զարգացումը կարևոր է Հայաստանում։ Նախ եւ առաջ որ ինքը իրականում լուրջ սպորտ է նաեւ համարվում ու հույս կա որ կդառնա օլիմպիական սպորտ, աշխատանք ամես դրան տարում ու ցանկացած սպորտի իմաստ ունի լինել Հայաստանում եւ ընդհանուր երկրի վրա մոլորակի, բայց նաեւ էսեն սպորտն է, որ անկախ ժամի, վիճակի կամ տեղի մարդիկ կարող են հայտնվեն այդ դաշտում իրար հետ շատ հավես թույն ժամանակ անցկացնեն ու նաև խաղան մի մասը պրոֆեսիոնալ մոտեցում տա դրան, մի մասը ուղղակի հետաքրքրության հավես, ոնց որ իջնես հայատ ֆուտբոլ խաղաս կամ գնաս մի երկու օր մեծ թենիս խաղաս կորտում, մի մասը գնում է դա հավեսի համար անելու, իսկ շատերը արդեն կպնում են ու դառնում են պրոֆեսիոնալ խաղացող ու ոնց որ պլաններում կա գնում ենք աշխարհի խաղերին։ Իսկ ինչքան խաղացող կա ընդհանրապես Հայաստանում քո կարծիքով։ Հարյուրավոր, որը որ մոտ է արդեն 1000-ին, այն որ ես պատկերացում եմ կազմում, այսինքն
հստակ պատկերացում ունեմ 500 եւ ավելի մասին, բայց դրա տակ թաքնված լիքը այլ մարդիկ կան, ում դեռ չեմ տեսել, տեղյակել չեմ, եկել հոպ տեսնում, բդու որ ցես տենց լավ խաղում, բարձում է որ սենց։ Տունը սովորել է։ Չէ, օֆիսում կամ այն ժամանակում, որ ես չեմ հանդիպել իրան, ինքը այդ տարածքում Զարգացել է։ Բարձում է նոր խաղացող ունենք արդեն։ Վերջերս մի 10 հոգու հետ եմ ծանոթացել, առաջ անգամ այդ տեսնում։ Ես որ տուրնիր էր անցնում այդ ընդհանուր առմամբ կային մարդիկ, որոնք որ քո համար բացահայտում էին։ Կային մոտ 10 հոգի, ես իրենց ընդհանրապես չէի ճանաչում։ Իսկ ով է Հայաստանի ամենալավ խաղացողը քո կարծիքով։ Պարսար Ռահիմյան, բայց հայ չի, ինքը պարսիկ է։ Լևոն Աղաջանյան, Սերգո Գրիգորյան, շարունակեմ թե 3-ը։ Այտենց գնում է արդեն։ Այդ արդեն ոնց որ այդ երկուսի իրար, այս 3-ը իրար հետ են որ մի լեվելի վրա են 4-5 մի լեվելի վրա են, հետո այտենց 5 գնում են։ Միջազգային ֆեդերացիան մեզ արդեն 2020 թվականից պաշտոնապես ընդունել է որպես regular member, այսինքն մենք պաշտոնական իրանց գործընկերն ենք։ Հայաստանում ենք ճանաչում ստացել Օլիմպիական կոմիտեի կողմից, ԿԳՄՍ նախարարության կողմից։ Այդմ երկու բառով ասա ինչ է ստեղ տեղի ունենում։ Սա ոնց մա։ Այսօր ներկայացնում ենք օֆիցիալ մեր ֆեդերացիան, որ ծնվել է ապրում է կա ու լինելու է միշտ։ Գիտենք։ Այսօր բոլորին օֆիցիալ ասենք։ Դա Բայց ես ամաչում եմ։ sense? C. First one is C. Where are you from? Belgium. Մենք աշխատանքի տեղ ունենք այս սեղաններից մեկը, փորձել եմ Աշխատանքի տեղը ունեք սեղաններից մեկ։ այո, ինձ շատ են կանչել, ասել Յուլիարի խաղա, ժամանակ հետո ասել են Յուլիամի խաղա։ Աղանարյան։ Hello. Yes. Qu'est-ce que là tu ծանոթը բացում։ Ո՞վ է խաղում, ոչի գրանցել։ Մեր նպատակը միայն մենք չենք, այն մարդիկ ովքեր ակտիվ են, մեր հասարակության մեջ կան նաև մարդիկ, որոնք շարժողականության սահմանափակում ունեն եւ մեր նաև հետագա պլանների մեջ մտնում է իրանց մեզ հետ ինտեգրելը եւ ի ուրախություն մեզ ուզում եմ ասել, որ սենց սեղաններ արտադրողները նույնիսկ դրա մասին արդեն մտածել են եւ հարմարեցված ամեն ինչը կա, որ իրանք էլ լիարժեք էս մեր կոլեկտիվի անդամ լինեն եւ ինտեգրվեն։ Դա մեր ապագա պլաններն է։ Այո, մեր ուզում եմ ասել, որ նաև մենք սպասում ենք եւ հասկանում սպասում ենք այո պետական կամ մասնավորի աջակցությունը, որ այս մարդկանց նույնպես ինտեգրենք մեր ընդհանուր գործի մեջ։ Պարաօլիմպիկ հայասեղանի ֆուտբոլի միջազգային եւ աշխարհի խաղեր կան, որոնք որ իրանք կգնան ու կմասնակցեն անպայման։ Կարևոր է որ մինչև դրան հասնելը մեր ցանկացած տեղ ռեգիոնալ միջոցառումներին նույն այդ իրանց սեղանը դրվի մեր սեղանների կողքին, մի մարդ կգնա աթոռը կդնի հետը կնստի դիմացը կխաղա, մյուսը կանգնած կխաղա, կարևոր չի, բայց իրանք մեր հետ միասին հավասար կխաղան։ Նույն մրցաշարը։ Դա նրա համար որ իրանք մեր հետ միասին հավասար հնարավորություններ ունենան նույն միջոցառումը, նույն ընկերությունը, նույն շրջապատը, նույն տարածքում հայտնվենք միասին ու անենք նույն բանը, ինչի՞ չէ։ Տենց ծրագիր կա, որ պետքա Դա նույնպես հələ որ մենակ կոպիտ ասած իմ ինիցիատիվան է, ես եմ կպած ուզում, բայց սեղանը ինչ արժի միացան։ Եթե չեմ սխալվում 1350 եվրոյի կարգի էր։ Լավ, օքեյ, հիմա թիվը դու մի հատ կճշտես, մենք կդնենք էկրանի վրա։ Ես առաջարկում եմ ուրեմն մեր հետևորդներին մասնակցել մենք fundraising կկազմակերպենք ուրեմն մինչև վիդեոն դուրս գալը եւ միած սեղանա ոնց որ մեր աուդիտորիայով, մեր լսարանով փորձենք գումարը հավաքել։ Սենց ասեմ, ինչքան որ չհավաքվի, կփորձեմ ես լրացնեմ, բայց եկեք նենց անենք, որ գոնե 1000 հավաքվի կամ 1300։ Որտեւ նենց չի որ ես արած մարդը։ Շատ լավ, ես նորից բացատրեմ ինչի է սա կարևոր։ Իրականում շատ կարևոր է, որ հաշմանդամները ոչ մի ձև ավելի քիչ հնարավորություններ չունենան, քան մեր նման առողջ մարդիկ։ Դրա համար մեր պատասխանատվությունն է, որ մենք ստեղծենք իրենց համար ինչ-որ lifestyle, որտեղ որ իրանք կկարողանան գան ու մեր հետ հավասար ինչ-որ բանով զբաղվեն, հա։ Օրինակ ես կարծում եմ, որ իմ կյանքի մեջ շատ կարևոր էր այն ժամանակ, որ ես
եկել էի Հայաստան, որ ես զբաղվեցի սեղանի ֆուտբոլով, դա կարևոր ժամանց էր իմ համար, որ կարողանամ community մեջ մտնեմ եւ տարբեր նոր ընկերներ գտնեմ։ Իրանց համար էլ է դա շատ կարևոր, դրա համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք մեր կողմից մի հատ տենց սեղան ապահովենք սեղանի ֆուտբոլի ֆեդերացիային։ Հենց որ նկարագրության մեջ է լինքն ալնելու fundraising-ի։ Այս ամեն ինչի սկիզբը Հայաստանում դրվել է 2013 թվականին մի Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու կողմից, ով քայլ է արել Մոսկվայից եւ քայլելով եկել է Հայաստան օդի մեջով ու իր հետ բերել է մի հատ սեղան, ասում եմ նախապատմությունը, հետը բերել է մի հատ սեղան, որպես այս սպորտով զբաղվող սիրահար մարդ, ու այդ սեղանը տարել դրել է մի հատ փաբում եւ կամած իր կողքը հավաքել է իր նման հետաքրքրվող մարդկանց, նրանց էլ տաքացրել է սպորտաձևի մեջ ու 16 թվականին իր նման մի քանի համախոհների հետ, մի փոքր էլ ես, նաեւ Դեյվը կազմել ենք առաջին այդ ընկերություն, ով առաջին անգամ 12 սեղան է բերել Հայաստանի Հանրապետություն ու դրանից հետո գնացել ամեն ինչ։ Հիմա ո՞նց է գնացել, ուր է գնացել։ Այդ մարդուն խնդրենք թող մեկնաբանի Սեղանի ֆուտբոլի Հայաստանի Ֆեդերացիա ՀԿ-ի նախագահ Գոր Ասա ինչ ես տեսնում, ո՞նց ես տեսնում։ Ես ասում եմ, որ ձեզ սարեցիվը շատ եք, դուք իրական շատ են, կեսը մի քիչ ուշ կգան, կեսն էլ հետագայում Երևան էլի, այսինքն մի 600 հոգի մարդիկ կան, Սաղին Դեմքով անուններով գիտեմ, մեծ մրցումների ժամանակ իրանք կմիանան, ու լավ գործընկերներ ունենք, իրանց մասին էլ հետագայում կիմանաք։ Ու մենք որ սկսեցինք այս ամեն ինչը, արդեն պրոֆեսիոնալին եկանք հենց մեր փոքր մեծ մրցումներով, հասանք նրան, որ մենք միջազգայնում էլ ճանաչեցին, ընդունեցին սիրով, եկան նույնիսկ Անգլիայից մեզ ընդունեցին, գրանցեցին միջազգային ֆեդերացիա եւ մեր Գևորգ Լորեցյանը սպորտի փոխնախարար, խնդրում եմ դու էլ արի եւ այլ։ Կաշառք ստանալու կասկածանքով բերման է ենթարկվել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Գևորգ Լորեցյանը։ Մրցակցելու, միասին հավաքվելու, միջոցառում անելու ամենահարմար սպորտաձևն է։ Այսինքն նույն այդ կազմակերպությունները, ովքեր որ հովանավոր են, իրանք ունեն իրենց օֆիսում աշխատողներ, աշխատակազմ, ու նույն այս սպորտաձևը ամենահարմարն է, որ վերցնես իր օֆիսում դնես, ու շատերը ունեն, թե IT օֆիսներ, կամպանիաներ, թե ուղղակի մեծ ինչ-որ գործարաններ կամ Ես համարյա բոլոր IT օֆիսներում որտեղ եղել եմ, եղել է սեղանի ֆուտբոլ։ Եկեք երևի մեր ամենակարևոր մասից սկսենք, հա։ Սեղանի ֆուտբոլից, չէ՞։ Սեղանի ֆուտբոլ ու IT ֆիրմաները միշտ կարևոր, կոֆեի ապարատ եւ սեղանի ֆուտբոլ։ Մենք շատ ենք սիրում խաղալ ու ինչն է կարևոր, որ խաղում ես սա թիմով պետքա խաղաս, պետքա շփվես, պետքա քննարկես, գիտենք ոնց է լինում այդ process-ը ու մեր շատ կարևոր տեղերից է, որ սրճ հավաքվում ենք, ինչ-որ բան ենք խոսում, խաղում ենք, հաղթում, պարտում եւ այլն, ու էսի թիմի ամենակարևոր բաներից է, որ մեր մոտ էլ նոր մարդ է ընդունում, առաջինը ֆուտբոլն է մեծ տալի, Ինտերվյուի վարդ մի հատ։ Հա, դա մի քիչ կատակով եմ ասում, բայց որտեղ շատ կարևոր է, որ էկրանի մոտ նստած չես ընկերանա թիմակիցների հետ, այստեղ կարելի է հավաքվել, խոսալ, քննարկել ու Ինչ է տալիս օֆիսին այդ սեղանը։ Այդ սեղանը տալիս է իր օֆիսի ժողովրդին գոնե ինչ-որ մի քանի րոպե կամ ինչ-որ ժամանակ լիցքաթափվելու, լավ էմոցիաներով լցվելու, այսինքն խաղալուց մենակ ուզում ես ժպտաս խաղաս, հա ներվայնանում ես, ջղայնանում ես պարտվելուց կամ ինչ-որ լինում են էմոցիաներ, բայց ինքը մենակ բարի էմոցիա է տալիս, այսինքն մենք իրար հետ մրցում ենք լավ լիցքեր, էմոցիա, սպորտային համարյա ֆիթնեսի շարժումներ, որը որ դու անընդհատ քո ձեռքը, ոտքը, մարմինը շարժում ես, այսինքն նաև ֆիզիկական այդ մարդիկ գնում են ջիմ կամ վազում են ինչ-որ միտեղ, նույն այդ սպորտային մարզանքի նման գործողություններ այս խաղի ընթացքում են։ Այսինքն դու պրոստը Մեկ էլ կոմունիկացիա է տալ, այսինքն մարդիկ նստած են իրենց կոմպերի առաջ ու հետո իրենք գնում են
որ ֆուտբոլ են խաղում, գոնե մի քիչ շփվում են իրար։ Որտեղ մարդ կարա սովորի սեղանի ֆուտբոլ խաղալ։ Ու ոնց։ Մարդը մտքին տեղ լինի, YouTube-ն էլ կարող է լիքը բան սովորացնի, բայց Հայաստանում երկու տեղ կա, որ մեկը կոմերցիոն դաշտ է, ինքը առանձին ինչ-որ հարթակ է, որտեղ որ մարդիկ գնում են աշխատելու եւ սեղանի ֆուտբոլ են խաղում, այդտեղ որպես ես ինչ-որ ղեկավար, մարզիչ գլխավոր տենց խաղի մասնագետ եմ աշխատում ու ցանկացած եկող ես անպայման մարզում եմ ու ինքը դառնա շատ լավ խաղացող, եթե իր մեջ կա այդ ձգտումը։ Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ գոյություն ունի տեղ, որտեղ որ մարդիկ հավաքվում են, խաղում են տուրնիր են կազմակերպում, ու այդ սթրիմը վաճառվում է, ճիշտ եմ ես ասում։ Հա, տենց պրոյեկտ։ Բացատրենք, հա։ Այդ տիպի պրոյեկտ է, մարդիկ առավոտից իրիկուն մի քանի տարբեր գործի են գնում ու խաղում են սեղանի ֆուտբոլներ, այո, հա։ Գնում են, խաղում են, որպես աշխատանք մրցում են, այսինքն իրանց մոտ նպատակը է հաղթել, որպեսզի իր ամեն մի հաղթանակը տա իրան եւս մի ինչ-որ։ Okay, եթե ոնց որ եթե դու ուզում ես աշխատես որպես սեղանի ֆուտբոլի մարզիչ, մինչև չսովորես չես աշխատի, այդ վիճակն է։ Եվ կա մեկ այլ դպրոց այս պահին, որը որ շարժական դպրոց է, դա Ավետիսյան գորն է։ Որտեղ տեսնում ենք մարդ, որտեղ կա մարդ, որ խաղում է, այսինքն pub լինի, office լինի, թե իմ արվեստանոցը, որ Էսպանիայի ֆեդերացիայի դպրոցն է, այնտեղ երկու սեղան կա, գալիս են ինձ մոտ մարզվում են այն մարդիկ, ովքեր որ դեռևս ընկերական հարաբերություններով կամ խնդրում են ես սիրով։ Լավ, իսկ օրինակ որ եթե ինչ-որ նոր մարդ ուզենա գա քո մոտ մարզվի, հիմա կարանք մենք ինչ-որ այդ կապ հաստատենք, որ դու մարդկանց ընդունես, իրանք սովորեն։ Անպայման կարանք, քանի որ հատկապես այս մոտորերս արդեն ավելի լավ կահավորված այդ հատվածը կլինի ու դպրոցը կդառնա օֆիցիալ, դպրոցը բացվում է հեսա թղթաբանորեն, պաշտոնական, ինքը լինելու է ֆեդերացիայի կից դպրոցը, որտեղ որ ցանկացած մարդ մարզվելու է իր ցանկությամբ կամ ուղղակի հավաքական է ու պարտավոր է։ Անձնական փորձից, որ երբ որ ես եկել էի Հայաստան, ոնց որ մենք հենց ավելի շատ շփվեցինք քո հետ, իմ համար էլ բավականին մեծ աշխարհ էր սեղանի ֆուտբոլը ու ինքը ավելի հեշտացրեց իմ ինտեգրումը ոնց որ հայկական իրականության մեջ ու ես կարամ ասեմ, որ շատ լավ կոմյունիտի է, այնտեղ շատ տարբեր մարդիկ են, չգիտեմ, աղջիկներ, տղաներ, տարբեր ոլորտներից, բաներից, իրականում այդ կոմունիկացիաները, մարդկանց շփումը եւ այլն, ինքը բացի նրանից, որ ինքը սպորտ է, ինքը համել կոմյունիտի է, որը որ մարդկանց էլ ավելի զարգացնում է, նոր մարդկանց հետ է ծանոթացնում։ Դրա համար այդ առումով ես կարող հենց օրինակ ես համարում եմ, որ Հայաստանում սեղանի ֆուտբոլի կարևորությունը հենց այդ կոմյունիտին առաջի հերթին, արդեն երկրորդը, որ ինքը շատ լավ սպորտաձև է, որ կարա Հայաստանը ներկայացնի տարբեր միջազգային հարթակներում, որ էլի շատ կարևոր է, որովհետև այսօրվա դրությամբ այն ինչ որ դու ես կարողացել կազմակերպել այդ որ մենք հիմա նոր պատմեցինք, չէ, որ մարդիկ գնում են 50-60 հոգի մարդ ամեն օր գնում են աշխատում են ու փող են աշխատում սեղանի ֆուտբոլով, ինքը համարյա թե ինչքան ես գիտեմ աշխարհում գոյություն չունի տենց մոդել ու ինքը կարողացել է ինչ որ level-ի հասցնել կոնկրետ խաղացողներին, որ այդ խաղացողներին հիմա պետք է տանել միջազգային հարթակներ, որ իրանք էլ ավելի կարողանան զարգանան ու կարողանան Հայաստանը առաջ տանեն այդ հարթակների վրա։ Իմ կարծիքն է, ինչի մեզ շատ կարևոր է փորձել ու կարողանալ գտնել հովանավորներ, որ իրանք կարողանան այդ միջազգային հարթակներին մեզ հասցնեն։ Դրա համար եթե մեր դիտորդների մեջ կան մարդիկ, որոնք որ հետաքրքրված են այս սպորտով կամ հետաքրքրված են նրանով, որ ընդհանրապես զարգացնեն նենց սպորտաձև, որ կոմունիկացիաները երկրի մեջ զարգացնում է, ջահելուսանա տալիս է ինչ-որ նոր lifestyle, հա եւ այլն, երկրորդն էլ, որ մենք կարողանանք Հայաստանը ներկայացնենք միջազգային հարթակներին, ես հորդորում եմ ձեզ անպայման կարակի հետ կապնվեք, կարակ գորի հետ, որտեղ ես էլ տենց սեղանի ֆուտբոլի ֆեդերացիայից հեռու մարդ չեմ, բայց իհարկե մեր պրեզիդենտը գորն է եւ մենք ուզում ենք, որ այս սեղանի ֆուտբոլը Հայաստանում զարգանա։ Դու ճիշտ ասացիր, վերջին մի քանի տարվա մեջ չէր եղել տենց տուրնիր, ոնց որ ես երբ որ եկել էի Հայաստան, արդեն այդ տարիների ընթացքում տենց տուրնիր չէր եղել։
ու ես որ եկա հիմա դու կարող ես իհարկե ասում ես որ քիչ մարդ եկավ բան եւ այլն, բայց իհարկե դա նաեւ կապված է նրա հետ որ շատ ուշ համաձայնվեցվեց, հետո պետք էր շատ շտապ իրականացնել եւ այլն, եթե մի քիչ շատ ժամանակ լինի կազմակերպելու համար մի քիչ ավելի հեշտ կլինի, ասենք 500 մարդ բերել, 500 մարդանոց իվենտ անել, այդ մեկ, երկրորդը մեկը այն ինչ որ կազմակերպվել էր, ես տենց չեմ թերագնահատում ինչքան որ դու ես, երևի որտեղ ես չեմ տեսել այն միջոցառումները, որ դու կարողացել ես իրականացնել անցյալում, բայց սկսենք նրանից, որ Ռոսիա մոլում որը որ հիմա դարել է, չգիտեմ, ինչ որ լարյոկ, կարելի ասել, այտենց իվենտ է արել ու այդ ներսի մասը պարզվում է, որ հələ որ գոնե ինչ որ մի բանով չի քանդվել, չի փլվել ու այտենց իվենտներ պետք է այնտեղ անցկացնել, որ ինքը հանգարց չանհետանա։ Ինքը չի անհետանա, որտեղ իրան մաքրել են աղբից ու այդ հատվածը սարքել են հենց այդպիսի միջոցառումների վայր, լինի ցուցահանդես, համեր, մրցաշար, ինչ որ հենց հասարակական, ինչ որ հետաքրքիր գործունեություն բարող տեղադառել։ Մենք էլ բախտ վիճակվեց հայտնվեցինք այդտեղ։ Դեպ ես ասեմ, որ ես էլ էի այնտեղ։ Հենց հիմա կլինի մրցանակաբաշխությունը եւ մենք նանեև երկրորդ տերն ենք զբաղեցրել, դրա համար հեսա ստանալու ենք մեծ պրիզերը։ Հաղթեցինք Էդգարին ու Ձիանային, հիմա պլանավորում ենք գնանք, ասենք, որ մենք հաղթել ենք ու գրանցենք մեր հաղթանակը։ Ես ինքս այդտենց հոգնած երկրորդ տեղ գրավեցի Open Doubles-ում, բայց իհարկե, եթե ես այդ սաղ պրոցեսում չլինեի որպես խաղացող գայ խաղայ, սաղ կկրեի։ Սաղ չէ, բայց գոնե ոսկի կունենայի ինչ-որ այդ 9 տեղերից 9 մրցումներից մեկում ոսկի Հիմա այդ Armenian Cup-ը համարվում է, որ ինքը Հայաստանի չեմպիոնատներ է դա։ Սա մեր ռեգիոնալ մրցումն է լինելու մշտական։ Հա Որը որ մեզ տալիս է, օրինակ, ես տվեց մեծ փորձ, որ հիմա Pro Tour կամ Master Series, երբ որ անենք Հայաստանում միջազգային ֆորմատի ու դրսից գան մարդիկ, մենք ճիշտ կառավարենք process-ը, որտեղ մենք ստեղ ունեցանք տեխնիկական խնդիրներ, կազմակերպչական խնդիրներ, անցելա full, անցելա շատ լավ, անցելա կարծում եմ որ շատ լավ է։ Բոլորն են խաղացել, տժացել ու վայելել այդ սպորտաձևը այդ օրերին։ Այդ խնդիրներն է մի կողմ դրած, մենք մի քանի տեխնիկական խնդիրներ հասկացանք, որը որ պետք է անպայման ուղղել, որ նոր կազմակերպենք միջազգային։ Այսինքն սա մեզ օգնեց, մենք մեր մեջ էփվենք, ավելի լավ պատրաստվենք ու դե փորձը, հա, այս փորձը շատ կարևոր է, շատ պետք է ու շատ սպասված։ Մենք 2 տարի սպասում ենք հենց այս մի հատ փորձի։ Դրա համար եւի հունվարին կանենք միջազգային մրցաշարը ու տենց քայլ-քայլ հերթով կգնանք կհասնենք արդեն պատանիներին, Լիգա Հայաստանը կլինի թիմային մրցաշար, ամբողջ տարին թիմերի հետ կմրցակցեն, տավավերջել կանենք ֆինալ ու մրցանակաբաշխություն։ Ես նաև այդ միջոցառման ժամանակ տեսա, որ բավականին շատ աղջիկեր էին խաղում սեղանի ֆուտբոլ, կարաս ասես ընդհանրապես Հայաստանում ընդունված է, որ աղջիկեր կխաղան ընդունված չի, թե մենք մի քիչ տենց ուրիշ ենք, էլի վերաբերվում Եվրոպացի ենք արդեն, հետո մենք մուսուլման ազգ չենք, նենց աղջիկները մեր մոտ ստեղ պայտակ նույնիսկ հավասարին մեր հետ շփվում են։ Լավ են խաղում։ Երկար մտածեցի։ Չէ, կոնկրետ ուզում եմ անունով ասեի, ով է շատ լավ խաղում ինձ համար, բայց չէ, բոլորին շատ եմ սիրում, իրանց մեջ կա մի քիչ բան, պակասություն, այս սպորտը սեփական ձևով զարգացնելու, այսինքն հələ որ իրանց համար կոմֆորտ է, հա խաղը կա գնում խաղում ենք, լավ է։ Չկա չենք գնում։ Հա, չկա չենք գնում, կա գնում ենք, բայց գալիս ենք, որ եթե կա, ասենք ընդ ինչ որ պայմաններ ենք դնում։ Հա, էլի չխի այսի սենսիային են։ Քանի կյանք ունես Արեգ Ձաձյան։ Ու Յազիր ջան, իմն է, թե չէ կգրվեի։ Красив? Я film երկու բառ
голоса որպես գեներальный секретарь, да, Федерации настольного футбола։ Ճիշտ է, այսքան մոտիկից բայել։ Հա, շատ ճիշտ։ Ես շատ ուրախ եմ, իրականում երկար պատմություն է, մինչև այսօրը հասնելը։ Այս տարի ամենաինտենսիվն էր երևի, զուտ գրանցվելու, ճանաչվելու, միջազգային ֆեդերացիայի գրանցում ստանալու։ Բոլոր տարիքի մարդիկ կարան խաղան, մի քիչ տեխնիկա է հավաքում, արդեն նորմալ խաղացող ես։ Մի քիչ օրենքներն ես պահում, արդեն կարաս դառնաս ֆեդերացիայի անդամ, արդեն կարաս սկսես լուրջ պարապել։ Եթե ավելի լավ ես սկսել խաղալ, արդեն մենք արդեն հնարավորություն ունենանք միջազգային մրցաշարին մասնակցենք։ Այս տարվանից ունենք այդ հնարավորությունը, չունենք։ Եթե կսկսենք տուրնիրներ կազմակերպել, որտեղ կարան մասնակցեն բոլոր ցանկացողները, սիրահարները մանավանդ։ Ու հետո իմիջիալս նորմալ բյուջե ունի։ Ով նորմալ բյուջե ունի։ Սպորտը չեմպիոնատները արգի լավ բյուջե ունեն, կարաս տենց ընկերական խաղալով սովորելով գնաս, նորմալ փող աշխատես համել։ Դե։ Միջազգային մրցաշարում Բասը պարապ ենք, ես չէի պարապում։ Նա դու ես պարապել, ամենցեք մեր ֆեդերացիայի դռները բաց են մեր առաջ։ Կրեցիք կորին։ Ոնց կրեիք դուք կրեիք կորին։ Չեն կարող ես պատահում։ Վերջացա։ Հան, չեմպիոն ես։ Չեմպիոն եմ խաղում։ Իրանք են չեմպիոն խաղում։ Պլանները այսպիսին են. 100 սեղան դպրոցներում հովանավորներ գտնելու, բարերարներ, անատներ, հին ու նոր սեղաններ ռեստավրացիա անենք կամ նորերը պատվիրենք, չգիտեմ, տարբեր ճանապարհներով։ Տարբեր ճանապարհներով հասցնենք 100 սեղաններ եւ տրամադրենք դպրոցներին։ Տրամադրենք դպրոցներին մարզիչ մեր ունեցած այս նույն հաղթող, տենց շատ լավ դեմքերով, թե աղջիկ, թե տղա, ովքեր կգնան այդ դպրոցները կմարզեն։ Մետի մարզերում է, չէ՞, համել լինելու։ Անպայման սկսելու ենք զուգահեռ միանգամից համ մարզ, համ Երևան։ Այսինքն չգիտեմ, 2 սեղան մարզ, 2 սեղան Երևան։ Ինչքան սեղան գա, sense կիսելու են, կեսը մարզ, կեսը Երևան։ Երևանքի, որտեվ Երևանում ամենաշատն է միջոցառումները իրա, բայց ասենք հավասար կիսելու ենք։ Նույնիսկ մինչև հասնել ենք Ստեփանակերտ, այնտեղ էլ պայմանավորվածություն ունենք, 3 դպրոց մեզ է սպասում, ու տենց խոսքի, հա, վրա դեռ, բայց հենց սեղան ունենանք, միանգամից հասնում ենք այնտեղ։ Okay։ Ու նպատակը այն է, որ այս երիտասարդությունը հենց շատ լավ պատկերացնի այդ թիմային վիճակները, ու հենց դա էլ կտա այդ մրցաշարի ոնց որ սկիզբը, որ արդեն ամեն տարի մենք կունենանք չեմպիոններ, երիտասարդ, ովքեր կգնան աշխարհը կֆռան, կգնան աշխարհի խաղերին կմասնակցեն, կգնան 15-16 տարեկանում ոսկե մեդալ կհաղթեն ու կգան, որը որ ես վստահ եմ լինելու, հա։ Հետո բացի դրանից դա կարևոր է նրա համար, որ մարզերի երեխաները ուրիշ մարզերի երեխաների հետ շփվեն, խաղան, չէ՞, այդպես թեմա։ Անպայման դպրոցների հետ մրցելու են անձամբ կկազմակերպեմ լիգա հենց դպրոցների մեջ, կկոչենք ինչ որ հենց տենց դպրոցային ինչ որ մի անվանումով լիգա դպրոցների։ Առիթ է, էլի տենց իրանց մեջ։ Հենց նպատակը դրանն է, իսկ մեջը մեծ ծրագիր է, ինքը այդ ամեն ինչը գրված է, պատրաստ է, միջազգային ծրագիր է դա։ 10 երկիրներ են, որից մեկը Հայաստանն է։ Շատ շնորհակալություն քեզ։ Ապրես դեր շատ։